Պետական եկամուտների կոմիտեի նախաձեռնությամբ տարվա մեջ արդեն երկրորդ հանդիպումն է հանրային ծննդի Որոշակի վերլուծական աշխատանքներ իրականացվել էին, գնահատվեցին այդ ռիսկերը եւ մեկումից նախաձեռնվեցին որոշակի վարչարություն։ Հանրային անդի գրանցված վարձու աշխատողներ աշխատավարձի իրական ծավալների չհայտարարագրում, իրացման շրջանառությունների ծեր հայտարարագրում, ՀԴՄ կտոնների չտրամադրման միջոցով Մեծամասնը մենք խնդիրներ ենք արձանագրել ոչ թե իրացման շրջանառության ծավալների թերհայտարակրումների հետ, այո, այդ ուղղությամ ոլորտը շատ ավելի բարդوق վիճակում է գտնվում, այսինքն հիմնականում հսկի դรามարկային մեխանիաների կտրոններ դրամադրվում են, մենք ավելի շատ խախտումներ արձանագրել ենք վարձու աշխատողներին վճարվող եկամուտների չափի թերհայտարակրում։ Հարկային ստուգումներից դժգոթ տնտեսվարողների կարծիքով երբեմն անհարկի ստուգումներ են լինում։ Պետերկայացուցիչները վստահեցնում են Առանձին քերիստուկումներ կամ օպերատիվ հետախուզական միջոցառումներ չեն իրականացվում։ Կոմիտեի ձերքի տակ եղած փաստերը հենց տնտեսվարողի ներկայացրած հաշվետվություններն են։ Մարտիկ գրավոր հայտնում են, որ իրականում իրանք ստանում են 300.000 դրամ, սակայն ձևակերպվածը 100.000 դրամ, սա արդեն խնդրի մեկ ուրիշ տեսակ է։ Միջին աշխատավարձ 260.000 դրամ եւ միջին աշխատավարձ նոր եր որ հնչեցեցի 58.000 դրամ։ Փոքր խախտումների դեպքում էլ բիզնեսը Պեկիս ներողամտություն է ակնկալում։ COVID-ի ստուժած ոլորտների նկատմամբ իսկ ներողամտություն բիզնեսի նկատմամբ կոմիտեն դեռևս անցած տարվանից է ցույցաբերել։ Գրեթե ամբողջ տարին ծերծ մնալով օպերատիվ հետախուզական կամ հսկողական այլ միջոցառումներից։ Միայն ոլորտի ակտիվացումից հետո են համարժեք արձագանքել եւ սկսել միջոցառումները։ Մեր այն լավ պրակտիկան համագործակցությամբ, որ կա, չեն կարող շխտել, առավել կենտրոնանանք կանխարգելիչ նախազգուշական գործողությունների հետ պետի հետ աշխատանքում բիզնեսի հետ։ Գారեվորելով գործընկերային հարաբերությունները հարկ վճարողների հետ պետական եկամուտների կոմիտեն իհայտ եկած ռիսկերը նախ եւ առաջ տնտեսվարողին է ներկայացնում առաջարկելով ինքնուրույն շտկել թերացումները։ Ըստ արդյունքում, եթե իրենք ընդունում են վճարումը, ապա այսքանով բավարարվում ենք, եթե չէ նոր արդեն պրոցեսը ունենում է ճարունակություն։ Տնտեսվարողների հավաստմամբ նման հանդիպումները հնարավորություն են տալիս անմիջական քննարկել գործնականում իհայտ եկած խնդիրներն ու խոչընդոտները նմանատիպ հանդիպումները միշտ օգուտ են ունենում, որտեղ մենակ օրենքները գրելու կարդալ, ասենք, այս օրենքը գրվում է, մենք կարդում են, ենք, փորձում ենք այդ օրենքի համաներում աշխատել, բայց միշտ քննարկումների ժամանակ առաջանում են օրենքի բացերը կամ աշխատողների դերությունները, որի ընթացքում արդեն որոշակի ճափով կարգավորվում են եւ ճշգրտվում են։ Հանդիպումն անցել է ակտիվ քննարկումների հարց ու պատասխանի ձևաչափով։ Կոմիտեն վստահհեսնում է բիզնեսի առաջարկությունները հաշվի կառնի հասկողական հետագա աշխատանքների կազմակերպման ընթացքում։ Պետական եկամուտների կոմիտեի աջակցության և հասարականության հետ կապերի բաժինը